հայքի լուծարումից հետո արդյոք այս դուետը կստացվի, թե կարող է լինել այդ ձև։ Ինչի մասին կարող է լինել հայ տղերքի երգը նամանավան Սյուզի հետ։ Հայ տղերքի երկրպագուների մեջ գրակշռում են երիտասարդները և ինչ են նրանք սովորեցնում։ Իսկ հայ տղերքի ուղարկ են իրաց ֆանատները։ Չգիտեմ որտեղ, բայց իրաց ֆանատները ամեն մեկ 48 հատից սկսած ուղարկել է։ Դա չեմ կարծում հայ տղերքի ընկերությունը այդքան հարուստ դնելու։ Էդ ուրիշ։ Նատները, պլակատները, ձերը, գրիշները, ժուրնալները, հետը, միշտ իրանց հետ են իրանց ֆոտոները, որ գոնե մի անգամ նկարվեն հետները, համերգի վաղտ ամենաբարձրը գոռում են, ճվում են, լացում են, ախրանիկներին տպում են, հասնում են, իրանց երկիչին բռնում են, ստորագրության համար իրանց մեջ տեղի դերտում են, մեր Հայաստանը գնալով ծաղկում, այ եթե մի վաղ չկա կարգի եկիչ ֆանատը բացակայում է, 5 տարի, 6 տարի առաջ ես քնը չէի ասի, է վաղ չկար հայ տղեկ, է վաղ չկար առումբի, եթե համարը փոխի մյուս օրը իմանում են, դեմները խաղ չկա, անձնականից կուրսվում են, համերգների լիքը դահլիճ գորոս ֆանատները սաղ երգում են փողի համար, ինչ չկա ուրիշ տվեր։ Ամեն ինչի պատրաստ են, մենակ իրանց դեմ սաղ դռները բաց, ամեն ինչում ուզում են նմանվեն, ամեն անգամ քեզ կպնեն, գրկեն, պաչեն, սիրահարվեն, կտրում են փողոցի պլակատները, ճղում քթում քցում են ժուրնալի նկարները, տնեցիկին չեն լսում, իրանց հանդար չհակաճառեն, հիմա սաղ լսում են Անդրեյ, Հայկո, հայ տղեկ, սաղորը զանգում են, սաղորը գրում են, հայ տղեկ, մենք ձեր համար քշվում ենք, ոչ մի դեպքում, ոչ մի հավર્տում, չեն բաց թողում, չեն մոռանում բարերը, երկերի անգիր, գիտեն անձնական կյանքից, ամեն ինչը գիտեն, տենց եղել ա միշտ, տենց էլ կմնա, առանց երկիչի ֆանատ չկա, առանց ֆանատի երկիչ չկա։